Ռուսաստանի արտգործնախարարությունը հանդես է եկել հայտարարությամբ 2020-ի նոյեմբերին՝ Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի առաջնորդների երկկողմ հայտարարության 1 տարին լրանալու կապակցությամբ։ Ռուսական կողմը չի հավակնում մենաշնոր ունենալ Հայաստանի եւ Ադրբեջանի հետ շփումներում, չնայած այդ երկրների եւ ժողովուրդների հետ մենք կապում են երկարամյա եւ ծերտ բարեկամություն եւ լայնա մասշտաբ գործընկերություն բոլոր ուղղություններով։ Մենք հանդես են գալիս միջազգային հանդութիան արքա պոտենցիալի արդյունավետ օգտագործման օկտին, համարժեքորեն հաշվի առնելով տարածաշրջանային փոփոխությունների իրողությունը։ Նշված է Ռուսաստանի արտգործնախարարության հայտարարությունը։ Հաղորդագրությունն ավելի նշված է որ Մոսկվայի նախաձեռնած բոլոր երակոմ հայտարարությունները Ա, եւ մեխանիզմները կողմերին չն պատտա դրվել, այլ հիմնված են եղել շահերի հավասարակշռության վրա, ինչը նախատեսում է ճափազանց հարգալից վերաբերմունք Բաքվի եւ Երևանի ինքնիշխանությանը եւ շահերին։ Միշտ յարկ մեր նախաձեռնությունները չհաջողվեց համաձայնեցնել, եւ դա նորմալ է, բայց արդեն իսկ հաստատված համաձայնությունները, ինչպես ասում են, зерքե բերվել տարապանքով եւ գործնականում արդյունավետ իրականացվում է հայտարարել է ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունը <Path> -oh ԱՄՆ-ի կոնգրեսը ընդունեց յենթակառուցվածքերին 1 տրիլիոն դոլար հատկացնելու օրինագիծ, որն ավելի քիչ է, քան առաջարկում էր նախագահ Ջո Բայդենը։ Ամեն դեպքում 228 կողմ 206 դեմ հրաբերակչությամբ ընդունված օրինագիծը դեմոկրատները մեծ հաջողություն են համարում 1 տրիլիոն դոլարի հատկացվելու ԱՄՆ-ի օտարավակայանների ճանապարհների կառուցների եւ այլ յենթակառուցվածքների արդյականացմանը։ Ամոնի նախագահը առաջարկում է նաև 1 տրիլիոն 750 միլիարդ դոլար հատկացնել սոցիալական ծրագրերին եւ գլոբալ ջերմացման դեմ պայքարին։ 1960-ական թվականներից հետո սա կլինի սոցիալական ծրագրերի ամենամեծ ամ ֆինանսավորումը։ Քանի որ այս օրինագծի հետ կապված դեմոկրատներին Ներսոն Վորոշ տարաձայնություններ կային, օրինագիծը 3 չդերվեց ք législական հավանաբար կոնգրեսականները դրան կանդրադառնան այսօր։ Ասկած Իրաքի վարչապետը քարքադրել է հանձնաժողով ստեղծել հետաքննելու համար անվտանգության ուժերի եւ ցուցարարների միջեվ անցած հոկտեմբերին տեղի ունեցած բախումները։ Անցած հոկտեմբերին Իրաքում համընդհանուր ընտրություններ անցկացվեցին, որոնց արդյունքներից դժգոհ ցուցարարների եւ անվտանգության ուժերի միջեվ բախումներ տեղի ունեցան։ Բախումների արդյունքում զոհեր եւ վիրավորներ կային, բայց նրանց թիվը ճշտոնապես չի հարաբերակվել։ Չնայած La Palma-ն կղզում հրաբխի ժайթքումը շարունակվում է, այսօր այնտեղ դասական հնաոճ մեխինանների արշավը անցկացվում։ Մասնակիցները ցանկանում են, որքան հնարավոր է մոդենան հրաբխին, բայց ոմանք վախեցել են, որ հրաբխի արտանետած ողիրը կարող է հետքեր թողնել իրենց թանկարժեք ավտոմեքենաների վրա և ասել են, թե հրաբխին կմոդենան նոր մեքենաներով Լապալմայում սեպտեմբերին ժայթքած հրաբխի լAVAN ավելի քան 2000 տուն և շինություն է վնասել, հազարավոր մարդիկ տար아հանվել են, իսպանիայի կառավարությունը խոստացել է 225 միլիոն եվրո օգնություն տրամադրել։